Բարի երեկո հայեր։ Առաջին հերթին ուզում եմ խոնարհվեմ մեր հերոս, մեր զոհված զինվորների, թող իրանց ոգուն Աստված հուսավորություն բերի։ Եվ ուզում եմ ասեմ մյուս մեր հերոս տղաներին, որ ովքեր հիմա կռվում են, հենց հիմա կռվում են։ Մենք բոլորս ձեզ հետ ենք, տղեկ ջան։ Այսօր տեսնում եմ, որ այստեղ եկել են տարբեր տեղերից։ Մենք էլ եկել ենք Լոս Անջելեսից։ Այսպես պետք է լինի, ժողովուրդ ջան։ Ես խնդրում եմ բոլոր հայերին, տարբեր քաղաքներում, տարբեր երկրներում ապրող մեր հայրենակիցներին այսպիսի ցույցեր ավելի շատ արեք, ավելի շատ մարդկանցով, որ մեր ձայնը լսելի դառնա։ Մենք մեր ուժը մեր միասնության մեջ է։ Եթե մենք միասնական լինենք, ոնց որ հիմա արդեն կան, մեզ չեն կարող հաղթել։ Եվ նորից ես ասում եմ, ոնց որ մեր խոսացող առաջ ասեց, մենք հեռու ենք, մենք տանջվում ենք, բայց մենք էլ մեր գործն ենք անում այստեղից, ժողովուրդ ջան, հավատացեք։ Մենք պետք է այս ցույցերը անենք տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում եւ ֆինանսական օգնություն հասցնենք հիմնադրամին, որովհետեւ շատ կարեւոր է։ Մենք բոլորս պետք է միասին օգնենք մեր հայրենիքին, մեր Արցախ աշխարհին։ Եվ ուզում եմ նորից ասել, որ մենք բոլորս միասին հաղթելու ենք, ժողովուրդ ջան, հավատացեք, Աստված պահապան լինի մեր զինվորներին, Աստված պահապան լինի մեր Հայաստան աշխարհին եւ Արցախին։ Հայաստան! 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 Միասին, ժողովուրդ ջան, մեր ուժը մեր միասնության մեջ է։ Thank you. Հիմա սիրով կհրավիրենք Տիգրան Ասատրյանը։ Ողջույն իմ շատ սիրելի հայրենակիցներ։ Նախ ուզում եմ իմ խոնարհումը բերել սահմանում գտնվող մեր հերոս տղաներին։ Մեզանից յուրաքանչյուրը հենց մենք ենք Արցախը, մենք ենք հայ զինվորը, որովհետև մեր պայքարը արդար է։ Մենք թույլ չենք տա անգամ մեկ ոտնաչափ, որ չար թշնամին ոտնակոխի մեր սուրբ հողը։ Մենք հաղթել ենք, մենք հաղթում ենք եւ պիտի հաղթենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Սիրելի հայրենակիցներ, մեզանից յուրաքանչյուրի սրբազան պարտքն է, որ այսօր ամեն ինչ թողենք, ամեն ինչ այս երկրում, օտարափերում, միմիայն մեզանից յուրաքանչյուրի սրբազան պարտքն է, որպեսզի լինենք մեր զինվորի կողքին, սահմանում գտնվող մեր հերոսների կողքին։ Նրանք այսօր չեն քնում, որ Հայաստան աշխարհը քնի։ Եկեք բարձր ծափարենք մեր զինվորների համար, մեր հերոսների համար, հազար փառք մեր տղաներին։ Եվս մեկ անգամ ես իմ խոնարհումն եմ բերում, սահմանում գտնվող մեր տղաներին, գլուխ եմ խոնարհում, ամեն մի թափված կաթիլ արյան համար, հավատացեք, մեր յուրաքանչյուրի սրտից է գնում։ Ես այսօր եկել եմ ձեր կողքը լինելու, ձեր նման նույն մի հատ կաթիլ հայն եմ, ես չեմ եկել երգելու, իմ սիրտը չի երգում, ես կերգեմ այն ժամանակ, երբ որ բոլորս բարձր կբարձրացնենք մեր ձեռները ու կասենք հաղթել ենք։
Շնորհակալություն։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ այս մարշը գնա։ Հաղթելու ենք, հաղթել ենք եւ պիտի հաղթենք։ Ինձ հետ միասին։ Խնդրում եմ, բոլորս երգում ենք, հաղթելու ենք։ Հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու Բռունցքները հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք, հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենագիցներ, հիմա կհրավիրեմ Սուպեր Սաքոն քանի հատ խոսքին համար։ Հայեր! I didn't write a speech, I just want to say a few things. The peaceful people of Azerbaijan are going to hang you soon. I am going to have a concert and it's going to be in Baku and I'm going to invite all of you. I just met a gentleman from Israel over here. I don't know where he is. I want to say this thing. Imagine that after the Holocaust, Germany went unpunished and 105 years later started killing Jews again. That is exactly what's happening to Armenians today. I want you to know, many of you were not born in Armenia. I've said this before. 80-70% of you weren't born in Armenia. I want you to always remember that Armenia was born inside of you. Last message is to Erdogan. You have about, from what I see, 10-15 years left to live, not on the throne. Your Turkey, the Turkey you built, the terrorist Turkey, is gonna crumble to pieces, I promise you. We might not like some of our cousins, we might not go to each other's party, but if somebody messes with us, this is what we do. Look at us. Armenians all across the world say Hurrah! I love you all. Hallelujah! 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 Who are we kidding, man? We have Armenian wine that is older than Azerbaijan. Հիմա կհրավիրեմ Քևոր Կարթինյանին։ Հայեր ինչպես եք։ Աստեղ են, Վաշինգտոն DC-ն, միջև մեր հայ զինվորին, Արցախ, բարևներ, բարձր զապարություններ, խնդրեմ եկան լսենք։ Մեկ խոսք ունի մսելու, մեր հայ զինվորին, մեր հայ գամավորին, մեր հայ մարդիկին։ Դուք մենակ չեք։ Դուք ատեղ որ գկարծեք որ մենակ եք, աշխարհում մեկը չկա որ ցեզի գտիդե։ Թերևս կվախնակ։ Իջեր գասի ծեր միտքեն։ Մեկ բան իմացեք, դուք մենակ չեք։
հայ ասկի զինվոր բայկարիր գրվին 10 միլիոնով գապնել են կողքիդ երբեք չեն կարող թուրքն ու ազերին խլել սուրբ հողեր հայոց աշխարհին գխոնարիմ ձեր դիմաց իմ հայ զինվոր ցեզի բարդական ենք ասկովին փառք հայ զինվորին հաղթելու ենք With our soldiers! With our soldiers! With our soldiers! Սիրելի հայրենագիցներ, հիմա կհրավիրեմ Քրիստինե Հալաջյանը Լոս Անջելեսեն։ Բարևիմ սիրելի հայություն! Չեղավ։ Լավ չէր։ Մի հատ էլ ենք ասում։ Բարևիմ սիրելի հայություն! Հիմա լավ եք։ Ոնց որ հոգնել եք, հա ժողովուրդ։ Պայքարելուց հոգնել եք։ Վստահ եք։ Հիմա ոչ թե այո։ Պայքարելուց հոգնել եք։ Վստահ եք։ Այո։ Քանի որ մի քիչ ոնց որ հոգնած եք, եկեք մի հատ դմդմ փույով սկսենք, լավ։ Ձերքերը վեր, բոլորը ձերքերը վեր թարմանում ենք մի հատ էներգիա ուժ, մի հատ ցույց ենք տալի մեր ուժը, բոլորի ձերքերը վեր, սկսեցինք։ Քրիս, միկրոֆոն։ Նորից մենք պայքարը միջև վերջ ենք տանելու։ Վստահ եք։ Միջև Շահումյան։ Սիրելի հայրենակիցներ, ես նախ կուզենամ շնորհակալություն հայտնեմ AYF-ին, համայնքի ղեկավարից Արսենին եւ DC-ի բոլոր մասնակիցներին, ովքեր մասնակցություն են ունեցել այս հավաքը կազմակերպելու համար։ Եկեք մի հատ բարձր ծափողջունելով DC-ի բոլոր համայնքի անդամներին։ Մենք ձեզ շատ շնորհակալ ենք հյուրընկալության համար։ Սիրելի հայեր, լսում եք? Ավտոշարասյունը Կալիֆոռնիայից եկավ, ողջունենք նրանց։ Ողջունում ենք նրանց ժողովուրդ ջան, ողջունում ենք, ծափողջուններով, ձայներով։ Մենք այստեղ հավաքվել ենք Ամերիկայի համարյա բոլոր նահանգներից, Ֆլորիդայից, Յութայից, Նևադայից, Արիզոնայից, Կալիֆոռնիայից, Ohioից, New Jerseyից, South Carolina, North Carolina, Boston, New York, բոլորը այստեղ են, ողջունեք մեզ։ Մենք այստեղ ներկայացնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Մենք այստեղ բոլորս միասին ներկայացնում ենք հայ ազգի հզոր ու անկոտրում կամքը, դա ուրեմն մենք անգամ եւս բարձր ձայներով ու ծափարություններով մեզ։
Սիրելի հայրենակիցներ, մենք տեսանք Կալիֆոռնիայում ինչպիսի հաղթանակներ արձանագրվեցին։ Կալիֆոռնիայի համայնքը 2 օր գերի պահեց CNN-ի շենքը եւ բոլոր նորությունները նույնիսկ սկսեցին գրել, թե ինչ է կատարվում Արցախում։ Սա ում հաղթանակն է։ Մեր հաղթանակն է, ժողովուրդ։ Բոլորիս հաղթանակը, բոլոր հայության եւ Հայաստանի եւ Արցախի։ Հաջորդ օրը մենք ցույց արեցինք LA Times-ի դիմաց։ Եվ գիտեք ինչ եղավ։ Նրանց խմբագրության բոլոր էդիտորները փանել են դնելու, հրավիրելու են բոլոր մեր համայնքի ղեկավարներին բանիմաց մարդկանց, որպեսզի շատ խոր ուսումնասիրեն Արցախի հարցը եւ շարունակական ռեպորտներ տան Արցախի պատերազմից, նաեւ 2 ռեպորտյոր են ուղարկելու Արցախի առաջին լայն, դե ուրեմն սա ում հաղթանակն է, ում հաղթանակն է, պայքարը դադարել ստելու ենք, վստահ եք, հիմա բոլոր համայնքներից եկել այստեղ հավաքվել ենք, որ 3 ժամ ցույց անենք, բայց մենք այսօր ցույցն անում ենք, 9-ին վերջացնում ենք, բայց չենք ծլվում, որտեւ ես ձեզ հետ ուզում եմ հատիկ հանդիպել։ Ուրեմն ժողովուրդ ջան, մեր պահանջները որոնք են։ Մենք մեր երկրի մայրաքաղաք եկե հասել ենք ինչի համար, ժողովուրդ, որոնք են մեր պահանջները։ Առաջին, Արցախի անկախություն։ Երկրորդ, մենք պահանջում ենք, որպեսզի Ամերիկան սանձի Թուրքիայի ագրեսիան եւ դուրս շպրտի ՆԱՏՕ-ից։ Եվ երրորդ, մենք պահանջում ենք, որպեսզի կտրի բոլոր ֆինանսական եւ այլ օգնությունը Ադրբեջանին եւ Թուրքիային։ Անկախություն, ՆԱՏՕ-ից դուրս։ Ուրեմն մենք ինչ ենք անելու։ Սկզբից պայքարելու ենք, հետո ենք հաղթելու։ Հիշում եք, չէ՞։ Ոնց է գործում էդի։ CNN-ը, LA Times-ը ոնց գործեց, պայքար, միասնականություն, հետո հաղթանակ, ճիշտ է։ Ուրեմն ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Ինչ ենք անելու։ Պայքար մինչև վերջ։ Պայքար մինչև վերջ։ Հայաստան։ Լավ չի եմ ժողովուրդ։ Միատ են ինչքան կարան բարձր, որ միջև օր լսի, սպիտակ տունը, ճիշտ է։ Ինչ ենք ասում։ Հայաստան։ Համ Հայաստան համացավ, բայց Okay, սիրելի հայրենակիցներ, նորից ենք շնորհակալություն հայտնում բոլոր այս պրոտեստը կազմակերպողներին, AYF-ին, համայնքի ներկայացուցիչներին, իհարկե մեր հայտնիներին չենք մոռանում, ժողովուրդ ջան։ Իրանք իրաց նախաձեռնությամբ եկել հասել են այստեղ, ճիշտ է։ Իրանք ոչ մեկ չի ասել եկեք, իրանք եկել են, որտեղ գիտեք ինչի։ Որտեղ իրանք այս ազգի ներկայացուցիչն են, իմաստն են, ու իրանք իրանց ազգի հետ են։ Եկեք բարձր ծափողջույններով նրանց։ Նաև շնորհակալություն Կալիֆոռնիայի շարաններով ավտոերթող եկողից հատկապես Արաբոյի Սակոյին, որ կազմակերպել են դա, բարձր ծափողջույններով նրանց։ Մեկ անգամ ևս բոլոր նրանց, ովքեր ավտոերթերով եւ ինքնաթիռներով եկել են այստեղ, այսինքն ձեզ, բարձր ծափողջույններ ձեզ։
Արդեն ինչ ենք արել։ Ուրեմն ես ես հրաժեշտ չեմ տալիս։ Շնորհակալություն բոլորին։ I would now like to invite the president of the Wilson Legacy Foundation, Dan Wilson Bush. Bariergos Björk. Sovaro bym hayrım. Mikic. Pokera. Şart pokera. Heto. I'm going to speak in English. I have some prepared remarks. But 1 hour ago, I learned that my friend Surpaizen Barkev just lost the roof to Shushi Church. And prepared remarks and press conferences are for people that are not in peril. And that's what politics in this town has been about in my life for at least 30 years where I've been working as a political consultant. This is my town. Now, I left it to go to California where I thought I was simply going to advocate for and to champion the Armenian cause. But you people are shot as geese. You're crazy and you got into my soul. And then I fell in love with Hermane Mlatikanian. I married her and she gave me 2 beautiful little 6-year-old twins. And they are struggling to do Zoom school at Alec Pilibos every day learning Eastern Armenian dialect. What we have now, though, is something that's more important than Zoom school. It's more important than masks. It's about lives. I don't know what century Erdogan and Aliyev are living in, but this is post-Enlightenment America. And you are in the cradle of democracy with George Washington's monument behind me. And Woodrow Wilson once inhabited that Oval Office. And Woodrow Wilson advocated for the Armenian cause 100 years ago, and I am advocating for it again today. And I am asking for the same unity that I have found in the last 5 days of protests from Hollywood at sunset, on Sunset in front of the CNN building, all the way to Los Angeles Times. Thank you. To Pennsylvania Avenue in Washington, D.C. I'm calling on the same unity that I've seen in the Spurk. I've seen Henchuk, Remgavar. I've seen Dashnatutsiun. I've seen the Hanchuks. I've seen Echmiadzin. I've seen Antilias. I've seen AGBU, East Coast, AGBU, West Coast. I've seen Home Minutemen. I see Old Spurk, New Spurk, Red Spurk, Blue Spurk. And orange. Unbelievable. Anna Havatili. Boluramia Sin. Boluramia Sin. Boluramia Sin. Boluramia Sin. Boluramia Sin. Wow. Now I'm calling on all the leaders of the free world, beginning with my president, Donald Trump, who I support. He changed things in Washington, D.C. He mixed it up. This isn't politics as usual. This isn't prepared remarks and press conferences. This is about people's lives. And in post-Enlightenment America, lives are always higher on the scale of precedence than property or land. Yes. And right now, that's the only justification that Aliyev has for bombing my friends in Stepanakert and taking out the roof
That Shushi Ասավացկային Church կյանքեր ավելի is արժեք about պիտի ունենան, land. քան That doesn't հողերը։ stand anymore. That's an Դրա համար մենք պիտի կանգնանք old մարդկանց precedent. կյանքերի համար։ The new precedent is about lives, and I'm asking the President of the United States, my President, Donald Trump, to use the power of his pen. No, we don't need another resolution signed. We need him to tweet, Erdogan, stop this war. Մենք ուզում ենք որպեսզի Դոնալդ Թրամփը Verchesnink, թվիտ անի Էրդողան stop this war. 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 Are we really here again? Are we really doing this again? Are we really appeasing another demented potentate who needs to kill people to take more land? Are we really here again to empower another Idi Amin Dada? Another Adolf Hitler? Another Talat Pasha? No, we are not. But if they keep doing this, if the world court, if the consensus of leading democratic nations is not prepared to stand with my family, like Hanabi Tsunami, if they're not prepared to stand with Armenia now and say, stop this war, guess what? We're going to do again and again and again. Yes. We're going to keep coming back. And all of the Armenian spirit will continue to unite until all of the Odar world unites in the same way. We will keep coming back. Noritz, Yev Noritz, Yev Noritz, Yev Noritz, Yev Noritz, Yev Noritz, Yev Noritz. In closing, let me say that I have been inspired in the past by single individuals, and one of them is Nelson Mandela. But I never thought that I would be inspired by an entire people. And I recognize in Nelson Mandela now what it is that I want my son, Donald Wilson Bush II, to take with him to his grave. And that is Tassib. I have learned this sense of self-awareness and self-esteem tied to one's family in history. And I did not learn that from my family. I learned it from you. You have Tassib, and I saw it on the streets of Hollywood, and now I see it again here in front of the White House. We must continue to be peaceful, move forward, don't stop. Nelson Mandela wrote on the wall of his prison a poem that I will give you in just a second in closing. But I need to ask a request before I give you his poem. We are not stopping here. I've been working in Washington, D.C. for the past 30 years, but I lived in Alexandria. I've just spoken to the the former mayor, and I happen to know the new mayor. He was 23 years old when we worked together 25 years ago. We are going to take this peaceful demonstration to my city, Alexandria, but guess whose else the city belongs to? It is a sister city of Gyumri. Alexandria, Virginia, across the Potomac, is a sister city of Gyumri. And my mentor and my friend of 13 years, Senator Patsy S. Ticer, God rest her soul, she went to Gyumri after the earthquake, and she came back and she did everything she needed to do so that she could answer her promise to Rita Balian. And she did, and I don't know if Rita's here now, but Rita, this one's for you. We're all going, after this is finished, peacefully. We're gonna get in our cars and we're gonna go to Old Town Alexandria. And if I can get close to the Woodrow Wilson Bridge, I'll introduce you to the Woodrow Wilson Bridge. But right now, I need you to know that this Tassib, this answer to the Armenian question, is important. Shad Galivort. We must continue this. Noritz, Yev Noritz, Yev Noritz. What was the poem on the wall? What did I learn about Nelson Mandela from you? It's about being invincible. And that's the word that he wrote, Invictus, in Latin.
And then he inscribed, scratched in the wall of his prison, the words to William Ernest Henley's poem. As dark as the night that covers me, as black as the pit from pole to pole, I thank whatever gods may be for my unconquerable soul. In the fell clutch of circumstance, I have not winced nor cried aloud, and yet under the bludgeonings of chance, my head is bloodied but unbowed. Beyond this place of wrapped in tears looms but the horror of the shade, and yet the menace of the years finds and shall find me unafraid. It matters not how straight the gate, how charged with punishments the scroll. I am the master of my fate. I am the captain of my soul. Thank you. Վիլսոնի կամուրջը թե ինչի համար են գրում կերևա հետով Սիրելի հայրենագիտներ, հիմա սիրով կհրավիրեմ the chair of our local DCAYF chapter, Անգեր Ալեքս Մանուկյան. Սիրելի հայ ժողովուրդ, հայ ասկի հբարդ զավակներ, ընկերուհիներ, քույրեր եւ եղբայրներ, ահավասիկ, այս անգամ եւս շուն թուրքը գփորձե հայ ասկի Որովհետև 105 տարիներ առաջ փորձեց, սակայն չհաջողեցավ։ Հավատացեք, այս անգամ եւս Դու անջատեցիր քո լայվը։ Մի հատ էսի գբռնես չեմ խոսակցում լսելի, ստե նկարի, այս նկարի, ստեղ, այս ստեղ։ մեր հզոր բանակը եւ անոր գետի ամփոփ հայ ազգը Գեցե հայոց բանակը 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 Հարկ մեր բանակին Հարկ մեր հերոսներուն Հայ ազգը Գա եւ պիտի գոյատևե որովհետեւ ունին Թաթունյան նման վեհ կացեր որովհետեւ ունին վիկենի մեզ մորդիկներ եւ որովհետեւ ունին մեհերի մեզ հերոսներ թող համայն աշխարհ իմանա թե հայ ազգը մեկ է եւ անգարելի է որ թիզմը ով զիջին Not one inch! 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 Աշխարհ հասնում 10 միլիոն հայություն Գիշեր ցերեկ նվաստված է Արցախի ժողովուրդով եւ մեր հզոր բանակով Սիրելի Արցախի հայություն Հիմա հենդեն դիմացը կրնայ Սիրելի հայ զինվոր Վարգյաննից չմտածեք որ առանցին է Հայ ժողովուրդը ամեն վարգյան ձեր մասին մտածեք Հայ ժողովուրդը այս անգամ ևս մեկ բրուց դարձած ձեր գողքին է Որովհետև լավ գիտիլացի թե ձեր հերոսության շնորհիվ է որ ունենանք ազատ, անկախ, Արցախ եւ Հայաստան Սիրելի ժողովուրդ այս պատերազմը դարձյալ մեզի հավատացուց որ մեր հաղթանակը մեր միասնական ուժի մեջ է Armenians united will never be divided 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 Ճիշտ է որ թուրքը Թիվոշ
շատ է, բայց ան չունի հայ ժողովրդի ունեցած կամքը։ Մեր կամքն է, որ իրականացուց մեր առաջին անկախությունը, մեր վերանկախությունը, մեր ունեցած կամքին շնորհիվ է, որ ունեցանք ազատ Արցախ և անշուշտ մեր կամքին շնորհիվ է, որ Աստծո հրամանով այս անգամ ևս պիտի հաղթեն։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Հաղթելու ենք։ Սիրելիներ, այս հավաքին նպատակն է երբել հայ ժողովրդի բանջերուն դեր կանգնել և բնավ չենգերգին մինչև ամբողջական իրավունքներու ցերտերումը։ Այս հավաքին նպատակն է երբել մեր նախահայրերուն, որ երբեք պիտի չտաքվին բայկարիներ, պիտի բայկարին ամեն օր, պիտի բայկարին ամեն ժամ, պիտի բայկարին ամեն վարգյան։ Բայկար մինչև վերջ։ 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 Ով գամավոր է գրվում, այն օրից հերոս է նա։ Ով գամավոր է գրվում, այն օրից հերոս է նա։ Իրասկի ազնիվ գրվում ամենամեծ հույսն է նա։ Հայ զինվոր, իմ քույրերս, իմ եղբայրներս, դուք հայասկի հերոսներ եք և մեր գոյատևման հույսն եք։ Փառք հայոց բանակին։ Փառք հայոց բանակին։ Փառք հայոց բանակին։ Փառք հայոց բանակին։ Փառք հայոց զինվորին։ Փառք հայոց զինվորին։ Փառք հայոց զինվորին։ Փառք հայոց զինվորին։ Սիրելի հայ ժողովուրդ, պետք է պատրաստ լինանք, միշտ պետք է պատրաստ լինանք գրվելու անուն մեր հայրենիքի, անուն մեր հայրենիքի ազատության և անուն մեր հերոսներուն։ Գեցե բանակը, գեցե հայացքը, գեցե Արցախի ու Հայաստանի հարաբերությունները և գեցե ազատ, անկախ ու միացյալ Հայաստանը։ Սիրելի հայեր ջան, նախքան որ շարունակենք, կուզեմ հայտարարել, որ հոկտեմբեր 10-ին, այսինքն այս շաբաթ, 2 օրվանից Նյու Յորքում մարշ կա։ 12:30-ին հավաքվում են NBC ստուդիոյի առջև։ Եթե կուզեք, հաջից գնացեք։ Հիմա կհրավիրեմ Armenian National Committee of America Executive Director Adam Hamad։
I will tell you, when I told the White House, when I said to the State Department, what I have shared with your representatives in the U.S. Congress, the simple truth, that Artsakh is Armenian! Artsakh is Armenian! Artsakh has been Armenian as long as there has been an Armenian. Armenian, a cradle of Christianity, the land where our apostles, Thaddeus and Bartholomew, preached, cradle of world civilization, and yet a modern and proud democracy. A nation of 3 million warriors, a nation of 3 million Mandelas, a nation of 3 million Armenians, who seek only to live in peace upon our native land. We are today landlocked by virtue of genocide, partitioned as the result of genocide, blockaded by our neighbors to the east and west, facing 100 million enemies in Turkey and Azerbaijan, who seek nothing more, nothing less than the absolute destruction of Artsakh, the destruction of Armenia. They want to erase us and then to erase even our memory. Never! They're not doing it now, today, as they did a century ago with the sword, by sending women and children to starve in the desert. Goddamn cowards. No. They're doing it today with artillery, with drones, with rockets, with even cluster bombs. And I say this with the most profound sadness as an American. With cluster bombs of a NATO ally. American arms, American technology should never be used to kill our neighbors, and yet that is what's happening today. If a century ago we were marched into the desert defenseless, that is not the case today. Because today we have an army. Mer Arachin Panaga, Mer Sur Panaga, Mer Sur Panaga. And I say to you, every goddamn drop of our sacred blood must be matched with the river of our sweat. A goddamn river of our knock on every door, call every congressman, demand of every senator, demand of every candidate that they stand with Armenia, that they cut every last dollar of military assistance to the butchers in Baku and the killers in Turkey. With our voice, with our votes, we can turn the tide and do our part to support our first army, the sacred sons of our nation, the sacred daughters of our nation, as a second army of our ancient tribe. Make ein Yergort Panagane. We do not bear the burdens of the soldiers on the front line. We do not shed their blood, but we must match it with our sacrifice. And we can do that. We must do that. We must raise our voices in every way possible in protest on the streets and in the U.S. Senate to cut the military aid to Azerbaijan, to sanction Turkey, and to recognize
is Armenian, but it's also the story, an American story, the victory of a free people over foreign rule. Now, Aliyev may think that Joseph Stalin stealing Artsakh for him in the 1920s gives him his license, gets entitled to our land, but it does not. It does not. Artsakh will remain Armenian. And it will not be lost, not as long as we are alive. I just want to wrap up with one thought. Because I don't think there's much that I can tell you that you don't already know. And there's not much that I feel that you don't feel just as strongly. Just as strongly. Today and the days that follow. Follow your heart. Follow your heart and ask yourself, is what I'm doing enough? Is what I'm doing worthy of those that came before us? Is it worthy of the soldier on the battlefield who has lost his life, his limbs in this great struggle? And perhaps most importantly of all, is your effort, your struggle, put by counting, is it worthy of the future of our nation? That's what I know. By God, by God. By God, by God. By God, by God. By God, by God. Սիրելի հայրենագիտներ, թող շուն թուրքն իմանա, որ հայը միշտ քաջ կմնա։ I would like to now invite Archbishop Viken Aykazyan and Father Sarkis Aktavukyan and Father Hovsep Karapetyan աղոթքի համար։ Eyvay fingerler fingerüner. Mekkaliye de bacı. Եկանք, հետևենք անցնում։ Սիրելի ժողովուրդ, անգամ ևս հասկացանք, թե ինչ է թշնամին եւ անգամ ևս 2.5 միլիոնոց երկիրը բայկարեցավ 100 միլիոնոց երկու երկիրներութան։ Մեր զինվորը Սուրբ է, հայ զինվորը սուրբ է, հայ զինվորը քաչ է, հայ զինվորը հաղթող է, հայ զինվորը հաղթած է, հայ զինվորը պիտի հաղթե, գեցե հայ զինվորը, գեցե Հայաստանը, գեցե մեր ժողովուրդը։ Սիրելի ժողովուրդ, եկեք աղոթենք Հայաստանին համար, Արցախի համար, մեր այդտեղ գտնվող ժողովրդին համար եւ մանավանդ աղոթենք այն զինվորներուն համար, որոնք նահատակվեցան մեր հայրենիքին եւ մեր ժողովրդին համար։ Դեր Աստված մեր, գահայցենք քո աստվածային ողորմությունդ եւ բաբանությունը հայ ազգին համար, երբ այս օրերուն մենք թիմավորվենք հարցակումը մեր թշնամիին, սիրող դեր, լսեմ մեր խնդրանքներուն ցայնը եւ անսասան բայ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունները, բահե եւ բահբանե մեր ասն ու մեր քաց զինվորներու խաղաղության մեջ կսուր պատվական խաչիչ շուկիններ քո եւ քու աստվածային շնորհովդ զորացոր մեր բոլորին
որբեսի պաշտպանենք մեր հայրենիքը ամեն կերպով, որ գրնանք։ Ավելցուր իմաստության շնորհը բոլոր անոնց, որոնք պետության ղեկին են, ինչպես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, բոլոր նախարարներն ու ամբողջ գազմի կառավարության, որպես անոնք կարենան իմաստնորեն առաջնորդել քու ժողովուրդը մեր ազգին համար այս դժվար եւ վտանգավոր ժամանակներուն, նաեւ մեր զորավարներուն եւ զինվորներուն շնորհել քաչ ոգիմը, Կուցերկյուտ արատ, որ մուտյան պոհրն է մեր ամբողջ ազգը, որբեսի քաչությամբ, միասնության և սիրով ոգիով իրարու հանդեպ, ինչպես նաև հասկացողության և ասվածային պաշտամունքին իջնեն մեր վրան։ Օրհնե բայցար հոգինալը բոլոր անոնց, որոնք կորսնցուցին իրենց կյանքերը այս պատերազմի ընթացքին, և պաշտպանե բոլոր անոնք կյանքները, որոնք քաչությամբ կպաշտպանեն մեր սահմանները ու կյանքերը անմեղ քաղաքացիներուն, որոնք ներկայիս հարձակման ենթակա են։ Թող բոլորս հայգի զավակներն ու որդեգրյալ զավակները հայ եկեղեցվո զրահավիրվինք հավատքով ի Քրիստոս Սուրբ Հոգիին, մեր գլխուն տնենք Սաղավարտի հույսի և քաջության, հայցելով Աստուծմե, որ բարգևե իր շնորհներ ու օգնությունը, կանգնեցնելու այս պատերազմն ու թշնամին։ Ամեն։ Գեցե ազատ անկախ Արցախ, գեցե ազատ անկախ Հայաստան, գեցե հայ ժողովուրդը, գեցե հայ զինվորը, գեցե հայ բանակը, բարոն Թրամփ, քանի անգամներ խնդրած ենք, աղաչած ենք, լսիր մեր ցայնը, գլսես եւ քեզ կհրավիրենք, որպեսզի ընդունես աղաչանքը, խնդրանքը այս ժողովրդին, որոնք երբեք ձունգի չի պիտի կան։ Գեցե Հայաստան։ Հայրմեր ասենք դեր հայր։ Հայրմեր ասենք հայրմերը մի հատ բոլորովս ասենք էլի։ Հայրմերը ասենք, հայրմերը, լույսերը վառենք հեռախոսները։ Okay. Ժողովուրդ, գիտեք քիչ առաջ Քրիստոնյան փառավոր ջարը խոսեցավ։ Եվ գսե որ ժողովուրդ բոլորը ցալսեր հարացայնի լույսերը վարեցեք, որպեսզի միասին հայրմեր երկենք եւ այդ լույսերեն մեր աղոթները դեպի առասված կբարձրանա, մեր աղոթները դեպի Արցախ կերտան եւ Հայաստան։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ երկիրս ես, Սուրբ եղիցի անունքով, Նիբեսար քայթունքով, եղիցին կամքով, որպես երկինս եւ երկրիս, սած մեր հանապազոր, դուր մեզ այսօր, եւ թող մեզ վարդիսներ, որպես եւ մենք թող մերոց վարդաբանած, եւ մի տանից մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեր, զիքո արքայություն եւ զորություն եւ պարք հավիտյանս հավիտենից ամեն, օրհնյալ եղերուկ շնորհսուրբ ոգվույն, երթայք խաղությամբ եւ Տեր Հիսուս Քրիստոսն ցեզ ընդամենեսյան ամեն։ Գեցե հայ ժողովուրդը։ ամեն, շնորհակալ ենք Տեր հայր։ Այժմ գհարա Հայաստան Օրհնեք Տեր հայր։ Այժմ Շնորհակալ եմ գհարավիրեմ Տեր ձեզ։ Սարգիս Ատտանոկյանը Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ է, շատ լավ է։ Շնորհակալ եմ ձեզ։ Hello. Thank you։ Սիրելի հայրենակիցներ, կարելի է անցնեմ ժողովուրդ ջան։ Շնորհակալություն, շնորհակալություն։ խախտումը դեղի ունեցավ, որն համար ծերներով Ինչ եղավ։
Արևելյան Միացյալ Նահանգներում Գիլիգյան առաջնորդի անունով Քերաշնոր Դեր Անուշավանակեչի Սոբոստանյանի անունով Գողջունեն ձեր բոլորը Thank you. Հիմա պլանները ինչ են, հա? Հա, մնում ենք ստեղ։ Մնում ենք, եթում ենք Virginia Bridge, Wilson Bridge-ը, մոստը։ Ժամայինին եք գնում ընդ։ Էսի վերջանում, հա, եթում ենք ընդեղ։ Ստեղից կարող եք կեսը քայլելով եթան, կեսը ավտոերթով, եթում ենք ընդեղ։ Okay. Ոտքով ենք եթալու կեսս։ Այո։ Okay, ես ներկայանա վաստեպ ողեր չեշտան։ Չէ։ Բանները ժալ, սարյան ձերներ։ Ով։ Սարյան ձերներ նորը։ Okay. Կալիֆոռնիայից եկել։ Այսօր հավաքվում ենք, չենք եթում, Իմանում ենք եմ առավոտ պագի։ Մենք ես միշե, վրիջը հատմենք մնում ենք։ Էտեղը հավաքվում։ Այո։ Լավ եմ զնց։ Բարև։ Լավ ես։ Եկակ հասակ, ապրեք։ Այսօր իջնենք վեք հակում։ Չեք են ոչ կտեղ, այսը պրծավիրան հավաքում եք, մենք ստեղից ավտոյորդեք այսօրնեստին, կեստը ոտով էջում բիչ։ Ինչպես է, հլը լոս ժորդի բարև եմ, էլի չկա։ Եթե մենք երբ որ Ժորջամ ոնց ենք, եկել ենք սպիտակ տունը վեկալ ենք, չվեկալ ենք, կլերեք, սրևի լսում ենք, ասեցեք, էտել ենք, ծույց ենք անում, խաղաղ ծույց, սպիտակ տան Մենք եկել ենք մենեջ անենք ճիշտն ասած, բոլորս միասին մենեջ անենք։ Բոլորս միասին։ Այս մեր ախմերը այդ ճանապարհը կդրե եկել է։ Քանի ժամ եք քշե։ Ես չեմ քշի ախպեր, բայց մենակ են եկել։ 40 ժամ եկել են։ 40 ժամ։ Այո, ա քշե։ 40 ժամ, հեսա։ Դու ես քշե։ Քանի ժամ ես քշե։ 56 ժամ։ Բրավո։ Երկու շոֆերով 56 ժամ։ Ես համալոտով եմ եկել։ Դու համալոտով եք եկել։ Քյասար ճամփեն էլի։ Դες քյասար չէ, բայց ոչ։ Սպիտակ տունը ցույց տվեցի։ Այո։ Պետք է անգլերեն շատ ասել։ Դե տեսնեք ինչքան են գնում։ Որտեղ ասեն։ Բեմից սաղ անգլերեն են խոսում։ Այդ որ ասում ենք stop this, stop that, անգլերեն ասենք, որբեր դիմավորները լսվի։ Այո, այո։ Ավարի, տալանի, կանտված էր մեր եկեղեցիները, 20-րդ տանում կանտված էր մեր Չէ, յանց դասեն White House-ի համար, էլի։ White House-ը գնանք պիաս սպիտակ։ Ընդեղ է։ Հենա սպիտակ տունը, հա։ Ասեմ ստե։ Հենա սպիտակ տունը։ Ուզում ասեմ ստե ենք հավան։ Old Town Virginia, okay։ Ժորջ ջան, ուրեմն ուզում եմ ձեզի ցույց տամ։ Մեր սիրելի դրոշները։ Արի։ Բան էիր ասում։ Բարև ձեզ։ Այո։ Այսօր չենք եթում։ Չէ, մնում ենք սաղին շուխուր արեք, ոչ կենք ով տնա գնում ասեք հետ դարեք։ Okay, որ ստեղից հավաքվում ենք, չէ, ստեղ հավաքվում ենք, չենք եթում։ Քայլարշավով իջնում ենք Old Virginia Town Wilson-ի կամուրջը, իր այդ կալցևը փակում։ Մինչև առավոտ։ Որ ինչ անում ենք, հալա, շատ լավ խոսք։ Դերումը չգնանք։ Okay։ Այո, նկարում։ Մեկը այս մեր դեպքերի Վաշինգտոնի հայ համայնքը պետք է տեսնան։ Ինքը չի վիճա։ Անենց լավ է, գնացել է Ղարաբաղում կմտվել է։ Շատ հայկական երգեր է երգում, հայերեն չգիտի, բայց հայկական երգեր է երգում։
Իրանք ստեղ են, ես ուզում եմ միած ձեզ ասել, որ դուք իրաներ նկարեք, շատ հետաքրքիր։ Ուրա, եթե գտնեք մի հատ, ես հիմա ձեր փեսային ես միշտ ասում։ Ռեգլամանը, դուք էլ ունեք փեսա։ Եկեք ձեր փեսային մի հատ գտեք։ Ես հիմա այդպես White House-ը նկարեմ հետ գամ։ Հա, Իրանի տնես լավ տղա է, Ղարաբաղում բանա, կընկվել է։ Okay, դե ասեք թողա։ Շնորհակալ եմ ձեզ։ Այո, բարև ձեզ։ Զանգել էր պիտի կապնվենք, որ տեղավորելու համար, զայն չհանեցի։ Դուք Վաշինգտոնից եք։ Հա։ Ես քեզ գրել էի, զանգել էի։ Հա։ Ոչինչ, ես այստեղ եմ, այստեղ եմ, շնորհակալ։ Դուք էլ ապրեք ժողովուրդ ջան։ Thank you ձեր հյուրընկալության համար, շնորհակալություն։ Մենք Վաշինգտոնի համայնքը, ուրեմն բանանում, դուք գնում եք երեխեք։ Գնում եք։ Չեք գնում, չէ՞։ Չգնաք։ Հա, yes, but don't go anywhere. Որտեվ հիմա գնալու ենք, գիտեք, չէ՞։ Ուր ենք գնալու ստեղից։ Ոնց չգիտեք, ոչ մեկը չթողեք ստեղից գնալ։ Գնում ենք բրիջը։ Virginia bridge-ը կալցեվով վերցնում ենք, չէ՞ առավոտ։ From here, չգնաք ոչ միտեղ։ Հա? No, I am gonna leave it. I'm gonna take you there, guys. Okay, bye. So, ուզում եմ ժողովուրդ ջան նկարեմ, էսի սպիտակ տունն է, ահա, տեսեք, սպիտակ տունն է, okay, ես չգիտեմ իմ լայվի մեջ ով է այդ այլազգը, որի համար ես ինգլիշ պետք է խոսամ, անկեղծ եմ ասում, ես հարցին շատ են տալի, իմ լայվերի մեծամասնություն նայողը սփյուռքը հայերն են և Հայաստանի հայերն են, բոլորը նրանք հայերեն են հասկանում, ոչ բոլորն են անգլեն հասկանում, որտեղ օրինակ Փարիզի հայը չի հասկանում, ասենց անեմ, հա, խոսամ ձեր հետ, Փարիզի հայը օրինակ անգլեն չի հասկանում, Գերմանիայի հայը անգլեն չի հասկանում, ես բոլորիդ հայերեն եմ խոսում, որտեղ իմ հարթակը նախատեսված է հայերի համար, ինձ ուրիշ տեղից զանգում եք ասում եք English խոսա, no, I know what I'm doing, please, take care of your own business, ես գիտեմ ինչ եմ անում, okay, իմ հարթակը, իմ այս եթերը սփյուռքը հայերի և հայերի համար է, եթե ինչ-որ այլազգ ուզում է իմանա ինչ է կատարվում, ինքը կարա գնա նյուզերով, ամերիկյան նյուզերով նայի, որտև իրանք նկարում են, անգլերենով ցույց են տալի, անգլեն ինտերվյուներ անդեղ հնչում և բեմի վրա անգլերեն է հնչում, իրանք լսեն դա և հասկանան ինչ է կատարվում, այս հարթակը իմ լայվը սփյուռք հայերի և հայերի համար է, ու նրանք երբ որ նայում են, ես չեմ գնում ամեն թարգետ անում, ամեն այլազգին իմ եթերով ատիկ բաժանում, ոչ, ես սփյուռք հայերի հետ եմ խոսում, իրանք էլ իրանց լեզուներով, իրանց համայնքի ներկայացուցիչների հետ են խոսում, Ֆրանսիա հային ֆրանսերենով է խոսում, Գերմանիա հայը գերմաներենով է խոսում, ռուսայը ռուսերենով է խոսում, Կամբոջայի հայը իրանց լեզվով է խոսում եւ այլն եւ այլն եւ այլն։ Իմ լսարանը սփյուռք հայերն են, որոնք իմ համար լիդերներ են ու իրանք են բոլորի հետ հատիկ խոսում։ Ինձ ուղղություն մի ցույց տվեք։ Այսքան որ գրում եք կամ գալիս զգուշացնում եք, խնդրում եմ ձեզ, ես հասկանում եմ այդ կամպանը։ This is not meant for English people. This is for Armenian people. This platform for Armenian people. Այս պլատֆորմը հայերի համար է։ Զանգում եք ինձ ուրիշ նահանգներից, իմ հոգնած հալին ինձ մի հատ ներվային ասնում եք, որ ինչի դու չես անգլերեն խոսում։ Չեմ ուզում կոպիտ ասեմ լավ եմ անում, բայց ես գիտեմ ինչ եմ անում։ Խնդրում եմ ձեզ, ինձ այդ խորհուրդները մի տվեք։ Ամերիկացին եթե ուզում է ինքը կրթվի ինչ է կատարվում, ամերիկյան բոլոր նորությունները մենք հասել ենք դրան, որ ամերիկյան բոլոր նորությունները ցույց են տալիս։ Ու ես դրան հասել եմ ոչ թե անգլերեն խոսալով, այլ հայերեն խոսալով։ Հասկացանք, խնդրում եմ ձեզ, այստեղ էլ մի գրեք դուք, որ անգլերեն խոսամ, սա լսում են հայերը։ Եթե ես անգլերեն խոսամ, ռուսահայը չի հասկանալու եւ այլ տեղի հայերը չեն հասկանալու։ Եթե այստեղ կարող է լինի մի 10 հատ, օրինակ ես 2200 հոգին, որ հիմա նայում են, եթե կա օրինակ 20 հատ այլազգ, կա 2198 հատ ուրեմն բան, հայ, որոնք ուշ լեզուներ են խոսում։ Շնորհակալություն։ Ես իրոք շնորհակալ եմ, որ դուք հասկացաք ինձ ու այլ զանգերով ինձ չեք սպանի, որ ասեք, որ ես անգլերեն խոսամ։ Ես հասկանում եմ այդքան բանը։ Հիմա հետառնանք մեր աուդիտորիան, ինչ է ուզում ասեի։ Так, ուրեմն սա White House-ն է, սպիտակ տունն է, just մեկ կեղտոտել են այս դարպասները, այսինքն բանը Black Lives Matter, իրանք էլ դեռ են ցույց անում, բաներ են դրել, ուրեմն, ահա։ Սպիտակ տունն է այսի ժողովուրդ ջան։ Մենք այստեղից, հիմա բան ենք անելու։
կամաց հավաքվելու ենք։ Այսինքն ուզում ենք գնանք Վիլսոնի գերեզմանոցը, հարգենք իր հիշատակը եւ այնտեղից արդեն գիտեք արդեն ինչ պետք անենք երևաց։ Okay։ Այսքանը դուք էլ ինձ պիտի նկարեք, բայց չենք եթում, չէ՞ ոչ միտեղ մնում ենք։ Ոչ միտեղ չենք եթում։ 9-ին էլ վերջացավ ոչ միտեղ չենք եթում։ Ահա։ Всё։ Նկարեք։ Շնորհակալություն, ահա։ Այո, ահա։ Շնորհակալություն։ Դու գտաք ձեր փեսային։ Okay, դե ես լայվը չեմ անջեմ։ Բարձր։ Սիրելի հայեր ջան, Ուսեք մեր Washington DC AYS կողմից անչափ շնորհակալություն հայտնել բոլորիս հետ, որ երկրի 4 կողմեր եկաք և միացաք մեզի, ծափահարություն։ Վիրջինիայում հիմա Վիրջինիայից սաղմտում են DC-ի առավոտը։ Ինչքան ճանապարհ։ Ստեղից պետք է որ դրայվինգ 20 րոպե, 40 րոպե լինի, իսկ քայլելով 2 ժամ 40 րոպե։ Քայլով եք, Հիմա ուզում ենք որոշենք, ըստ լիքը մարդ կա, ավտոյով չի, ոտով այք է։ Լիքը մարդ կա, մեքենայով այք է։ Հիմա ուզում ենք կնենց անենք ավտո եղնել է թա, ոտով էլ է թա։ Հիմա թող մի հատ իրանք ծրվեն, արդեն կկազմակերպ։ Սերպախտիկա կամենտ է արի, ասում եմ մի հատ էլ Նյու Յորքում։ Ինչ ա եղել, ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Խոսքեք ուզում ասեք, չեմ տալի գրիչ չնա։ Որ դու գայր հասնի Լոս Անջելես կա, քեզի խոսք չտան ասնի։ Չեմ ուզում լսել։ Ապա դու ոչ չկա չլսես։ Ես այդ հասնես դու ունի խոսք ասում դու լսես։ Ինձ չես կարող։ Ինձ պետք է լսես, բայց ինչ պետք է անես։ Լավ չեք արա, ո՞ս։ Ապա դու Ինչը կմարես։ Ինչի։ Ապա բայց ասում են չես կարա բան։ Ապա ասում են, դա հելան, ապա թռան հորս։ Всё պրծավ է եւ էվենտը։ Արա գակել ես, եք անելու մենք ձեզ արա։ Բատ եք արա։ Բախում եք արա, ասեն են որ Մի մոմենտ։ Պատի փոխվի, եկել եք գրվածքը փոխելու, էդ ամիջը։ Կռիվաց թե գնում խոսք են ուզում չեն տալի հավաքվում են այդ հա։ Всё։ Ջորջան մի կռիվ արեք։ No։ Կարևոր չէ, մի սարի մորա եք ասում։ Հենց դուք ձեր ասիք մեկը մեր չեք։ Всё։ Ջորջան, չէ, սպասեք, չենք եթում ոչ միտեղ հանգիստ կանգնում են։ Ստատից ասեք, ապա ժողովուրդը մեր հետա մեզը պետք է լսի։ Արա, նորա։ Արազա ջան։ Ռուպեր քիչ։ Գաս մեռան ջան, մի բան ասեմ։ Ահպրեսնայ։ Էսի ինձ չեն տվել միկրոֆոն, արխային։ Հիմա կվերցնենք, մի մտածի։ Սպասեք ինչ են։ Ռուպրա ինձի պետք է։ Ֆլորիդայից եկե հասել ենք մենք ձեր հետ նկարենք, կարող։ Այո, բայց դուք ոչ միտեղ չեք եթում, ճիշտ է։ Ստեղ հյուրանոցը ստեղ է։ Չէ, հյուրանոցը չենք եթում։ Հիմա այդ մեկ Վիրջինիայի բրիջը, հակում ենք։ Եկեք։ Մի րոպե։